Շնորհակալ ենք Աստծուց, որ մենք ևս այսօր հնարավորություն ունեցանք լսելու այն հավիտենական կյանքի խոսքերը, որոնք որ դուրս են գալիս Տիրոջ բերանից։ Պետրոս առաքյալը հետևյալն էր ուղում, որու գնանք Տեր, չէ՞ դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Իրոք այսօր երանի թե մեր յուրաքանչյուրիս համար բացվի այս փառավոր խորհուրդը, որ մենք տեսնենք եւ հասկանանք, որ ամեն մի խոսք, որը որ Սուրբ գրքում է գրված, որ դուրս է եկել Աստծո բերանից, դա իր մեջ կյանք ունի։ Իրեն հավատացողի համար, նրա համար, ով որ հավատում է։ Այսօր Տերը օրհնի եղբայրները խոսեցին Աստծո սիրո մասին, խոսեցին որդի լինելու մասին, խոսեցին այն ճանապարհը, որը որ մեզ տանում է դեպի Քրիստոսին, որ մենք պետք է ճիշտ ճանապարհը ընտրենք եւ այդ ճանապարհի մեջ լինենք, ժողովուրդ ջան, որ Տիրոջ խոսքը միշտ ուղեցույց է բոլորիս համար, դեպի Աստծուն մոտենալու, իրեն հետ ապրելու եւ այն ուրախությունը, այն երջանկությունը, որ վերջի վերջո Տերը պատրաստել է, որ մարդը հավիտենության մեջ ապրելով պետք է հավիտյան Տիրոջը հետ լինի, որ մեր յուրաքանչյուրիս ներսի ցանկությունը, նպատակը սա լինի, ժողովուրդ ջան։ Աստծո խոսքում գրված է, որ մենք երկրի վրա ապրելով այս երկրավոր կյանքում ունենք կարևոր բան անելու այդ ճանապարհի մեջ, այն ճանապարհի մեջ, որի մեջ որ Աստված մեզ կանչել է, մեզ ընտրել է եւ մենք քայլում ենք, եւ ինչպես պետք է մենք քայլենք եւ ապրենք։ Առաջին Կորինթացիս 13-րդ գլուխ 13-րդ խոսքից եմ ուզում կարդալ։ Ուստի հիմա կմնա հավատք, հույս, սեր։ Այս երեքը ու ասոնց մեծագույնը սերն է։ Բոլոր այս ամեն խոսքերից հետո ամեն խոսքերի վախճանը բերում է սրան, որ Պողոս առաքյալը ուղում է մեզ յուրաքանչյուրիս, որ ուստի հիմա մեզ այս երկրավոր կյանքում ինչա պետք հավատք, որ առանց հավատք անհնար է հաճելի լինել Աստծուն, մոտենալ Աստծուն, հույս, այն հույսը, որ մենք ունենք Աստծո եւ իր խոսքի նկատմամբ երբեք մեզ ամոթով չի թողում, որ ինչ իրավիճակի մեջ էլ ուզում լինի մենք հույսով ապրենք, մեր հույսը Տիրոջ վրա դնելով, եւ սերը, որ ասում է այս երեքից ամենամեծագույնը սերն է, որի վերջո մեր ամեն մեկիս կյանքում պետք է երևա եւ արտահայտվի այդ սերը։ Առաջին Տիմոթեոս, առաջին գլուխ 5-րդ խոսք։ Առաջին Տիմոթեոս, առաջին գլուխ 5-րդ խոսք։ Իսկ պատվիրանքի գլուխը մեկ այլ թարգմանության մեջ ուղում ասում է վախճանը սերն է։ Այսինքն ամեն բաների, բոլոր պատվիրանքների գլուխը վախճանը սերն է, եւ որ սիրո մասին է խոսքը, ժողովուրդ ջան, որը որ բխում է հետեւյալ կերպ արտահայտվում, սուրբ սրտով ու բարի խշմտանքով եւ անկեղծ հավատքով։
Եթե մեր բոլոր գործողությունների մեջ ինչ գործողություն, որ մենք անում ենք մեր կյանքում, եւ փորձում ենք Աստծո պատվերները պահել եւ Աստծո պատվերները կիրառել մեր կյանքում, ժողովուրդ ջան, եւ այս ամեն ինչի հիմքում ընկած չի Աստծո սերը, որ մենք Աստծուն սիրելով չենք փորձում այս ամենը անել, ուղղակի պարտականություն։ Չէ, օրինակ տեսեք, մարդիկ կան վերցնենք իրանց գործն է, աշխատանքն է, երբ որ մեկը այդ աշխատանքը սիրելով է անում, չէ, որ իրան հանձնարարված է, մեկ այլ ձև է անում, ժողովուրդ ջան, նվիրված է անում, ստիպված չի անում։ Բայց երբ որ մեկը համարում է որպես պարտականություն, չէ, անում է ճիշտ է, բայց դժվարությամբ, նեղվելով, տրտնջալով, չէ, մի կերպ մտածում է, այսօրն էլ անցկացրեցի։ Բայց երբ որ սիրելով է անում, հաճույքով անում, ժողովուրդ ջան։ Դրա մեջ չի հոգնում ինքը երբեք, սպասում է հաջորդ օրվան։ Այնպես էլ այստեղ այսօր Աստծո խոսքը ուղղում է մեզ հետևյալը, որ պատվիրանքի գլուխը սերն է, եւ ասում է Աստծո պատվերները ծանր բան չեն, չէ՞։ Ինչի է շատերի համար ծանր երևում, դժվար երևում, չէ՞։ Անկամ երբ որ պահ էր լինում, շատերը դժվարեցան, անգամ աշակերտներից շատերը թողեցին եւ գնացին, չէ՞։ Ասին խիստ ես խոսում Տեր։ Եվ Տեր Հիսուսը 12-ին էլ ասեց. միգուցե դուք էլ եք ուզում գնալ, չէ, ազատ եք։ Այսինքն ինչն է մեզ պահում Աստծո կողքը։ Եվ ինչն է ինձ եւ քեզ ստիպում, որ մենք Աստծո պատվերները պահենք։ Եթե ոչ սերը, եթե սերը չեղավ հիմքում, ժողովուրդ ջան, մենք խոտորվելու ենք։ Եթե սերը չեղավ մեր կյանքում եւ այդ սիրուց շարժված ես չուզեցա, որ պահեմ Տիրոջ պատվերները, Աստծո խոսքը, Աստծո վկայությունը, գալիա մի օր որ հոգնելու եմ։ Գալիա մի օր որ ընկնելու եմ։ Շարունակությունը, որոնց մեր խոտորելով ոմանք, չէ, ում կյանքում որ չկար այս ամենը, փուչ խոսքերու յետևե գացին։ Այսինքն ում կյանքում որ չեր բխում այս ամենը սուրբ սրտից, բարի խշմտանքից եւ անկեղծ հավատքից, եկավ ժամանակը որ խոտորվեցին, ընկան եւ ասма սուտ ու նայն խոսքերի յետևից գնացին, անգամ շատերը վարդապետ ըլալ ուզեցին, բայց իրենք չեն հասկանար ինչ որ կխոսեն, ոչ ալ այն բաները, որոնց վրա որ կպնդեն, պատկերացնում ես, բաներ կա, որ պնդում են, բաներ կա, որ վկայում են, որ այս ամենը ճշմարտություն է, բայց իրանք դրան չեն հասնում, ինչի համար, որովհետև իրանք չեն սիրում եւ սիրուց չի բխում, գալիս է ժամանակը, որ կխոտորվեն այդ ամեն ինչից։ Դա համար իշքան կարևոր է սերը, ժողովուրդ ջան, նախ առաջինը, որ մենք ունենանք Աստծո հանդեպ, Աստծո նկատմամբ, որ մենք սիրենք իրեն։ Եվ երբ մենք սիրում Աստծուն, երբ որ մենք տեսնում ենք այդ սերը Աստծուց մեր նկատմամբ, ժողովուրդ ջան, որ եղբայրները խոսեցին։ Ես կարճ կանդրադառնամ մի քանի սիրո վրայով, թե ինչպես Աստծո խոսքը ինչ պատվերներ ունի մեզ տված իր սիրո նկատմամբ։ Առաջինը, որ ես ուզում եմ մենք տեսնենք, Աստծո սերը մարդու նկատմամբ, չէ՞, մարդը առաջինը սա պետք է տեսնի։ Աստծո սերը մարդու նկատմամբ։ Հովանու 3-րդ գլուխ 16 խոսք։ Չէ՞, մենք այստեղ ենք տեսնում Աստծո սերը մարդու նկատմամբ, որ Աստված այնպես սիրեց, չէ՞, մեզ յուրաքանչյուրիս, որ միչև իր միածին որդուն տվեց։ Այսինքն Աստծո սերը մենք այստեղ ենք տեսնում, ժողովուրդ ջան։ Եվ միայն չի խոսվում սիրո մասին, եթե Աստված, մենք միայն լսենք, որ Աստված սիրում է բոլորին,
որ Աստված ի վերջո իր սիրով մոտեցել է բոլորին, բայց այս ամենը չվկայի եւ մենք մեր կյանքում չտեսնենք, դրանք կլինեն խոսքեր, ինչպես այսօր մարդկանց կյանքում կան, չէ՞, փուչ խոսքեր, որ մարդիկ իրար ասում են, ես սիրում եմ քեզ, ես սիրում եմ այս մեկին, բայց նայում ես իր գործողությունները լրիվ հակառակ բան է ցույց տալիս։ Դա միայն խոսք է, այսինքն չկա կյանք, չկա գործողություն, չկա վկայությունը դրա մասին, ժողովուրդ ջան։ Իսկ Աստծո սերը վկայում է ինչպես իր որդու միջոցով, որ Աստված այնպես սիրեց, այսինքն այդ սերը ինչպես է արտահայտվում, այնպես սիրեց մեզ յուրաքանչյուրիս, որ միջև իր միածին որդուն տվեց, որ ով որ հավատա, նա կյանք ունենա, չէ՞, ով որ հավատում է այդ սիրուն, եթե մեկը հավատում է Աստծո սիրուն, եթե մեկը հավատում է, որ իրոք Աստծո որդին քո համար է եկել եւ Աստված իր որդուն ուղարկել է քո համար, իր կյանքը դնելու նա խաչվեց, որպեսզի մենք կյանք ունենանք եւ էլ ավելի, իմ եւ քո փոխարեն մեր մեղքերը վերցնելով, պարտամուրակը, որ մենք ունենք, որի մասին որ խոսում է Աստծո խոսքը, այդ պարտամուրակը, որ մենք կար, որ չենք կարող ոչ մեկս վճարենք, արդեն Աստված այդ հարցը լուծել է, Հայրը այդ հարցը լուծել է իր որդու միջոցով եւ ամենաթանկն է տվել, իր որդին իր կյանքն է դրել քո համար։ Ժողովուրդ ջան, երբ որ այս սերը դու տեսնում ես, սա վկայում է իրական Աստծո սիրո մասին։ Եվ այստեղ մենք տեսնում ենք Աստծո սերը։ Սաղմոս 136 առաջին խոսք։ Գոհացեք Տերիցը, որովհետև բարի է։ Եվ որտեղ է իր բարությունը, եւ անոր ողորմությունը հավիտյան է, փառք Տիրոջը, ժողովուրդ ջան։ Երբ որ դու տեսնում ես, որ Աստծո ողորմությունը հավիտյան է քո կյանքում, ոչ թե միայն այս պահի համար է, այլ հավիտյան է, հավիտենական կյանքի համար է Աստծո ողորմությունը, դու չես կարա չգոհանաս։ Սա կարևոր է, որ բացվի մեր կյանքում, ժողովուրդ ջան։ Եթե դու չես տեսնում ու չես հասկանում Աստծո ողորմությունը քո կյանքում, թե որտեղ է հասել եւ ինչից է Աստված ազատել քեզ, ոնց կարաս գոհանաս, չէ՞, կներեք, մի քիչ կոպիտ է, որ ասում է մարդկան անշնորհակալ է, չէ՞, ինչ անում ես, մեկը չի հասկանում, որ դու իր համար ինչ արեցիր։ Մարդը անընդհատ այդ մարդու նկատմամբ իշքան բարիով, լավով լցված, չէ, օգնում է, ձեռք է մեկնում, հայ վերջո այս մարդուն հանում է այդ ընկած վիճակից, բայց այս մարդը չի հասկանում, գոհացող սիրտ չունի, չի կարողանում գոհանա, չէ, չի հասկանում, որ այս ամենը իրան օգնելու համար է, որ այսքան իրան օգնել ես։ Եվ այնպես էլ այստեղ Սաղմոս 2-ն հետևյալն է հիշեցնում, որ ասում է գոհացեք Տերիցը, որովհետև բարի է։ Ինչի համար է բարի, որովհետև իր ողորմությունը հավիտյան է, սահման չկա, ժողովուրդ ջան, չափ չկա, որ Աստծո քով շատ ողորմություն կա եւ շատ փրկություն կա, որ Տերը բաժին է հանում իրեն խնդրողների համար, ժողովուրդ ջան, փառք Տիրոջը, բան նման Աստծուն ո՞ս կարելի է չսիրել, չէ, որ նրա ողորմությունը հավիտյան է, որ Աստված ողորմած է մեր նկատմամբ, որ Տերը ողորմություն է արել, ջնջել է մեր բոլորիս մեղքերը, անօրենությունները, այն ինչ որ մենք գործել ենք, ինչի մեջ որ եղել ենք, եւ նա է շարունակվում է այդպես։ Երբ որ սայթակում ենք, ընկնում ենք, էլի Աստված ողորմած է, իր ողորմությունը հավիտյան է, այսինքն չկա չափ, չկա սահման, որ Տերը ասի ես ողորմած չեմ քո նկատմամբ, իրեն հանդեպ զղջացողի համար, ով որ զղջում է եւ դառնում է Տիրոջը, ժողովուրդ ջան, ճիշտ հասկանանք, ոչ թե մենք շարունակ ապրենք ինչ-որ մեղքերի սխալների մեջ ու ասենք Աստված ողորմած է, իսկ Աստված ողորմած է իրեն խնդրողների հանդեպ, որոնք որ հասկանում են, խնդրում են Տիրոջը, Տերը ողորմած է։ Դրա համար Դավիթ թագավորը ուղում ասում է գոհացեք Տերիցը։ Եվ այստեղ է, որ մենք տեսնում ենք Աստծո սերը, որ հանդիպում ենք Աստծո սիրուն։ Եվ հասկանում ենք Աստծո չափը, որ չափ չկա, սահման չկա, որ հավիտյան է, ժողովուրդ ջան։
Եփեսացիս 2-րդ գլուխ 4 եւ 5 խոսքերը կարդամ այդ համարները։ Բայց Աստված, որ մեծ է ողորմությունով, իր առած սիրով, որով մեզ սիրեց։ Աստված ինչ է։ Մեծ է իր ողորմությունով, Աստծո մեծությունը սրանում է կայանում, որ մեծ է իր ողորմությունով եւ առած սիրով, որով մեզ սիրեց, ժողովուրդ ջան։ Այսինքն ինչպես սիրեց, ինչպես արտահայտվեց այդ սերը։ Երբ հանցանքներու մեջ մեռած էինք, մեզ Քրիստոսի հետ կենթանացուց դուք շնորհքով փրկված եք, փառք մեր Տիրոջը։ Այստեղ խոսում Աստծո սիրո մասին։ Իրական ներկայացնում է, որ Աստված երբ է մեզ սիրել, ժողովուրդ ջան։ Չէ, օրինակ աշխարհի մեջ էսպես է, չէ՞։ Մարդիկ երբ են իրար սիրում, երբ որ տեսնում է մեկը իրան սիրում է, իր հանդեպ դրական է տրամադրված, լավ է տրամադրված, չէ՞։ Ինքն էլ էդի տեսնելով, ինքն էլ է իրան սիրում։ Այսինքն փոխադարձ փորձում է իր սերը ցույց տա, որտեվ իրան սիրում է։ Ինչպես Տեր Հիսուսն էլ ուղղեց, չէ՞, ասում է՝ մի եղեք հեթանոսների պես, որոնք իրենց սիրողներին են սիրում, չէ՞։ Իրենց բարև տալացողներին են բարև տալի։ Ասում է, եթե դուք էլ եք այդպես անում, դուք էլ եք հեթանոսների պես, չէ՞ որ նրանք էլ այսպես կանեն։ Բայց մենք տեսնում ենք Աստծո սիրո տարբերությունը ինչում ներկայանում, որ այստեղ ուղում է Սուրբ Գիրքը, ասում է, երբ հանցանքներու մեջ մեռած էինք, այսինքն մի լավ բան չկար մեզ կյանքում։ Ինչ որ մի ախորժելի բան չկար, որ սրան տեսնենք ու ախորժենք, ասենք, տես այս մի լավ բանը կա, գոնե այս ուղղությամբ կարելի է սիրել այս մարդուն, չէ՞։ Բայց ուղղում է, որ մեռած էինք, այսինքն մեռած մարդուց ուրիշ բան չես կարա սպասես, չէ՞։ Արդեն վերջացած է ամեն բան։ Եվ այստեղ Սուրբ Գիրքը ուղղում ասում է, հանցանքներու մեջ ինչ էինք, մեռած էինք։ Մեզ Քրիստոսի հետ կենթանացուց, փառք Տիրոջը, ժողովուրդ ջան։ Այստեղ խոսում է եւս էլի Աստծո սիրո մասին, ժողովուրդ ջան, որ մենք տեսնում ենք, որ Աստված ինչպիսի սիրով է սիրել մեզ եւ սիրում, որ նրա սերը հավիտյան է։ Եվ մենք երբ որ տեսնում ենք այս սերը ու հանդիպում ենք այս սիրուն, ինչպես կարանք չխոնարհվենք նրա առջև, ժողովուրդ ջան։ Չէ, Աստված ուզում է, որ մենք գնահատենք, որ մենք հասկանանք, անկախ նրանից կգնահատես, թե չես գնահատի, սա էլ ասեմ, մեկա Տիրոջ սերը անփոփոխ է քո նկատմամբ։ Ինքը արդեն այդ սերը ցուցաբերել է, արդեն դրա գինը վճարել է։ Երբ որ դու մեռած էիր մեղքերի մեջ, կամ հələ մեռած ես հիմա մեղքերի անօրենությունների մեջ, բայց Աստված սիրում է քեզ եւ Քրիստոսով ուզում է քեզ կենթանացնի, որ դու հավատաս, որ Հիսուսը քո համար է իր կյանքը դրել, որ Հիսուսը եկավ խաչվեց իմ եւ քո համար, մեր մեղքերի, մեր անօրենությունների համար, երբ որ մենք մեռած էինք, որպեսի մեզ կենթանացնի Քրիստոսով։ Եվ այստեղ է որ խոսում Աստծո սիրո մասին, ժողովուրդ ջան։ Թող Տերը օրհնի, որ մենք խնդրենք Տիրոջ, աղոթենք, որ մեր կյանքում ասես խորը բացվի իրոք Աստծո սերը, որ մենք տեսնենք ու հասկանանք, երբ որ տեսնենք ու հասկանանք, երբ պահանջներ չենք ունենա Աստծուց, չէ՞։ Մեկը հիվանդություն ունի, պահանջում է Աստծուց, միշտ խնդրում է, նեղվում է, ինչի համար Տերը իրան չի բժշկում։ Մեկը փորձության մեջ է, չէ, խնդրում է Տեր ինձ ազատի, տեսնում է Տերը չի ազատում, նեղվում է, մտածում է, ինչի Աստված ինձ չի ազատում։ Մեկը էս մի խնդրեմ ունի, մեկը այն մի խնդիրը ունի, բայց երբեք չենք տեսնում, որ Աստված մեզ ինչից է ազատել, որ մեռած էինք, մեզ կենթանացրեց, եկել է քեզ կենթանացնելու համար, եկել է հավիտենական հարց լուծելու համար, այդ ամենը ժամանակավորի համար է, բաներ կա ժամանակավոր է, երկրավոր է, այս մարմնին է վերաբերվում, բայց բաներ կա,
որը որ մեր հոգուն է վերաբերվում, որը որ հավիտենական է, մենք սա պետքա գնահատենք, ժողովուրդ ջան։ Թող Տերը օրհնի, որ մենք ամենքս կարողանանք գնահատել եւ մոտենալ Տիրոջը եւ սրտանց գոհանալ, որ շնորհակալ ենք Տեր այն սիրո համար, որով որ դու մեզ սիրել ես։ Եվ մենք հաջորդ անգամ խոսենք նաեւ մարդկային սերը մեկ-մեկու նկատմամբ, ինչպես է արտահայտվում եւ ինչ ունի Աստծո խոսքը պատվիրած մեզ, որ սա վերաբերվում է մարդկային սիրուն, որ մարդիկ ինչպես իրար հանդեպ վերաբերվեն։ Եվ Աստծո սերը մեր մեջ նաեւ ինչպես է արտահայտվում, ժողովուրդ ջան։ Եվ նաեւ սերը ընտանիքում։ Աստված ամեն մի իրավիճակի համապատասխան ունի իր պատվերը, սիրուն վերաբերյալ, չէ՞։ Նախ առաջինը մենք պետքա Աստծուն սիրենք, նախ առաջինը մենք պետքա հասկանանք Աստծո սերը, որ Աստված ինչպես մեզ սիրեց եւ երբ մեզ սիրեց, որ հետո մենք կարողանանք նաեւ նույն կերպով, չէ՞, մեր ընտանիքում լինել, նույն կերպով լինել իրարու նկատմամբ, իրարու հանդեպ, եւ Աստծո խոսքում գրված է, ժողովուրդ ջան։ Եվ այստեղ է երևում Աստծո մարդու եւ աշխարհի մարդու տարբերությունը, չէ՞։ Տեր Հիսուսը ուղղեց այն ժամանակ կիմանան, որ դուք իմ աշակերտներս եք, երբ որ ինչ տեսնեն ձեր կյանքում, սեր, չէ՞։ Երբ որ տեսնեն, որ դուք իրարու հանդեպ սեր ունեք, այդիկ պիտի վկայի, ժողովուրդ ջան։ Իսկ այս սերը այդպես չի, որ ասենք եկեք սիրենք, եկեք վաղվանից սիրենք, չեն կարա, ժողովուրդ ջան։ Բաներ կամ մեր ներսում պիտի լուծվի։ Տերն է, որ կենթանացնում է մեր ներսը Քրիստոսով, որ մենք հավատքով իրան պետքա նայենք, որ մեր ներսում իրոք պետքա այդ սուրբ սիրտը ստեղծվի, անկեղծ հավատքը, չար խշմտանքից մաքրված եւ լվացված, որ այդ սերը իրականում ոչ թե խոսք լինի, կյանք լինի, ժողովուրդ ջան։ Ոչ թե միայն խոսենք, այլ կյանքը երևա, ժողովուրդ ջան, այդ կյանքը վկայի, որովհետև դա բխում է մարդու ներսից, սուրբ սրտից, որն է որ Աստված է դարձնում, որը որ Աստված է մեր կյանքում փոխում, ժողովուրդ ջան։ Տեր օրհնի, եկեք աղոթք